Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը որոշել է փոփոխել 1996-ից գործող պետական և ծառայողական գաղտնիքի մասին օրենքը, նշելով, որ մի շարք դրույթներ չեն համապատասխանում ներկա պահանջներին ու միջազգային փորձին։ Օրինակ, ԱԱՑ-ն առաջարկում է գաղտնի համարել Հայաստանի տիեզերական գործունեության մասին տեղեկությունները կամ օրինակ արտակարգ իրավիճակների դեպքում փրկարարական և անհետաձգելի վթարաբերականգնողական աշխատանքների արագ արձագանքման պաշարի մասին տեղեկությունները։ Առաջարկվում է պետական և ծառայողական գաղտնիքի մասին օրենքը խախտողներին ենթարկել քրեական կամ կարգապահական պատասխանատվության, այլ ոչ վարչական, իսկ գաղտնի տեղեկություններին առնչվելու թույլտվություն ունեցող անձանց հետ պարբերաբար ստուգողական աշխատանքներ տանել։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցի համոզմամբ օրենքը դեռ վաղուց պետք է փոխվեր, սակայն կարևոր է, որ փոփոխությունների նախագիծը մասնակցային գործընթացով իրականացվի։ Դա չի վերաբերվում միայն ազգային անվտանգության ծառայությանը, ավելին, միայն ազգային անվտանգության ծառայությանը չի կարող վերաբերվել, երբ իրենց ձևակերպում գաղտնի տեղեկություն ասացին, որովհետև դա կառավարության որոշման վերաբերում է բոլոր գերատեսչությունը և ամեն մի գերատեսչություն ինքը ուրեմն պատասխանատու է ըստ գործող իրավական կարգավորումների, իր բնագավառում վերաբերող տեղեկությունների մատչելիության սահմանափակումները սահմանելու համար։ Եվ հայտնի չի, թե այս օրենքի նախագիծը մշակվել է միայն ազգային անվտանգության ծառայության կողմից, թե մնացած գերատեսչությունները ինչ-որ ձեր ունեցել։ Իրավապաշտպանը կարծում է, որ ԱԱՑ-ն օրենսդրական փոփոխությունների նախագիծը պետք է հետ կանչի։ Նրա խոսքով կառույցն այսօր գաղտնիության մենաշնորային իրավունք ունի, ինչը ժողովրդավար երկրին բնորոշ չէ։ Պետք է լինի անկախ մարմին։ Պետք է լինի անկախ մարմին, որը վերահսկի գաղտնի կամ տեղեկություն ավելի սահմանափակման, օրինաչափության, հիմնավորվածության, համաչափության խնդիրները, որտեղ տեսեք հիմա ինչ վիճակ է։ Ազգային անվտանգության ծառայության պետը նշանակվում է ուրեմն այսօրվա կարգավորումը և նախորդ կարգավորումը ազգային նախագահն էր նշանակում, ներկայիս կարգավորման վարչապետի առաջարկությամբ նշանակում է Հանրապետության նախագահ, ասպետության գործադիր իշխանության ենթակա մարմին է։ Հանձնարարությունները ստանում է, տեղեկատությունը ներկայացնում է և համակարգը մնում է փակ։ Իրականում պետք է լինի կամ պարլամենտական վերահսկողություն, կամ պետք է լինի միանկախ մարմին, օրինակ տեսեք, անձնական տվյալների պաշտպանության ինստիտուտ կար, Տիկին Դոդյանը մի որոշ ժամանակ ղեկավարում էր, որը ճիշտ է, կառուցված պետք է լիներ, ընդհանրապես դա գտնում ենք, որ անձնական տվյալների պաշտպանության օմբուդսմեն պետք է լինի, հա, այսպես ասեմ, առանձին պետական բոլորին անկախ մարմին։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի փորձագետ Հայկ Մարտիրոսյանը սակայն գտնում է, որ գաղտնի տեղեկությունները վերահսկող անկախ մարմինը կհավակնի երկրորդ ԱԱՑ-ը դառնալ։ Փորձագետն առաջարկում է գաղտնի տեղեկությունների վերահսկողությունը խորհրդարանական մակարդակով իրականացնել։ Մեր ամբողջ խնդրումների իմաստը հենց խորհրդարանական կամ պարլամենտական վերահսկողության իսպառ բացակայությունն է։ Ոչ միայն ընդհանուր առմամբ այս պետական կազմող տեղեկությունների գաղտնազերծման, գաղտնագրման, այդ ամբողջ գործընթացների նկատմամբ, այլ ընդհանրապես ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացվող գործառույթների նկատմամբ, այդ թվում նաև այս ոլորտ։ Եվ գործող սահմանադրության և նաև այլ օրենսդրական ակտերում առկա հենց խորհրդարանական վերահսկողությունը այս ոլորտում, մեղմ ասած, բացակայում է, ոչ միայն չկա, այլ նաև բացակայում է, և այս պարագայում բնականաբար խոսք պետք է լինի այնպիսի քայլեր ձեռնարկել, որոնք չկենտրոնանան պարտադիր և միայն այս իրավական ակտի վրա, այլ համալիր ձևով կարգավորեն այս խնդիրը, որովհետև օրինակ տեսեք, հետախուզական կամ հակահետախուզական գործառույթը, ուստի նաև այդ գործառույթի շրջանակներում ընդունված փաստաթղթերը որևէ վերահսկողության ենթակա չեն Հայաստան։ Ոչ դատախազական վերահսկողություն կա, ոչ պարլամենտական վերահսկողություն կա, ուստի բնականաբար պատկերացրեք, ինչպիսի ծավալ կարող է կազմել այդ գործառույթների շրջանակներում այն փաստաթղթերը կամ այն տեղեկատվությունը, որոնք կարող են հանդիսանալ պետական գաղտնիք կամ ծառայողական գաղտնիք։
1996 թվականին ընդունված օրենքի փոփոխությունը թեպետ վաղուց էր անհրաժեշտ, ընտրված ձևն ու բովանդակությունը չեն գոհացնում, ասում է ինֆորմացիայի ազատության կենտրոնի ղեկավար Շուշան Դոյդոյանը։ Ըստ նրա պետք է հաշվի առնել այն, որ պետական կառույցները շատ հաճախ պետական գաղտնիքի հիմքով մերժում են իրենց համար ոչ ցանկալի տեղեկության տրամադրումը։ 2020-ին նման հիմքով մերժվել է հարցումների 39%-ը։ Պետական գաղտնիքի հիմքով մերժումները աստիճանաբար տարեստարի նվազում են, եւ այս միտումը նկատվում է 15 թվականից ի վեր, երբ ընդունվեց անձնական տվյալների պաշտպանության մասին օրենսդրությունը, եւ այսօր լրագրողները շատ ավելի լուրջ խնդիրներ ունեն անհիմն մերժումներ ստանալու անձնական տվյալների պաշտպանության հիմքով, երբ ամենաանհեթեթ մերժումները կարող են տրամադրվել։ Ես բերեմ վիճակագրություն, ուրեմն մենք ամփոփել ենք 20 թվականի ընթացքում տրված մերժումների հիմնական հիմքերը, թե ինչ հիմքերով են մերժում ընդհանրապես հարցման դիմողներին, եւ պիտի նշեմ, որ մերժումներից գերակշռող պետամասնությունը կազմում են 52%-ը բոլոր մերժումների, կազմել է անձնական տվյալների պաշտպանության հիմքով, որովհետև այստեղ ունենք լայնածավալ, անտեղյակություն։ Հայկ Մարտիրոսյանն ասում է, նման խնդիր կա, քանի որ օրենքը հստակ չի սահմանում, թե որ տեղեկատվությունը կարող է հանդիսանալ պետական գաղտնիք, որը ոչ։ Հնարավորինս այս օրենքները, նմանատիպ օրենքները պետք է իրենք շրջանակը նախատեսեն, եզրագծեն տեղեկատվություն, որը կարող է հանդիսանալ եւ որը չի կարող հանդիսանալ։ Այ վերսեք նաեւ օրենքի նախագիծը, այն տեղեկատվությունը, որը երբեւե չի կարող հանդիսանալ գաղտնիության ռեժիմի պայմաններում գործող տեղեկատվություն, կարելի ասել 1-2 նախադասությամբ նախատեսած, ընդհանուր այնպիսի ընդհանուր ձևակերպումներով, որոնք ինքնին հուշում են, որ այդ օրենքի համանման այդ դրույթը սահմանած լիներ չլիներ, միևնույն հաշիվ էր, այսինքն որևէ բան այս ոլորտում չի փոխել, միջդեռ օրենքի հիմնական տրամաբանությունը եւ բնույթը պետք է լիներ հենց այդ շրջանակի սահմանում։ Փորձագետը կարծում է, որ օրենսդրական փոփոխությունների նախագծում դեռ բաց թողումներ կան, այն պետք է հետ կանչել եւ քննարկել հաշվի առնելով միջազգային փորձը։ Շուշան Դոյդոյանը մինչդեռ դրական է գնահատում ԱԱՑ առաջարկած փոփոխությունները, ուշադրությունը հրավիրելով տեղեկությունների գաղտնազերծման գործընթացին վերաբերող կետերի վրա։ Փաստացի մենք ունենում ենք մի իրավիճակ, եւ որևէ փաստաթուղթ երբ գաղտնագրվում է, օրենքով սահմանված ժամկետները 10 տարին, 30 տարին անգամ լրանալուց հետո վերանայման որևէ գործընթաց չի իրականացվում։ Դոյդոյանը հույս է հայտնում, որ ԱԱՑ-ի առաջարկած փոփոխությունները տեղեկությունների գաղտնազերծման հարցում որոշակի առաջընթաց կգրանցեն։ Հավելենք, այսօր ԱԱՑ-ն նախագծի վերաբերյալ առաջարկներ ներկայացնելու վերջին օրն է, հետո այն կուղարկվի խորհրդարան կամ հետ կկանչվի լրամշակման։